Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 239-ով, հասնելով 46910-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 1 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 138-ով, հասնելով 42369-ի։ 3 իրական անցվել է 3769 թեստավորում, ընդհանուր թիվը հասել է 255927-ի։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 926-ի, եւս 285 վարակագիր ըստ առողջապահության նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3330 մարդ։ Սահմանադրական դատանի դատավոր ընտրված Երվանդ Խունկարյանը վայր է դրել Վճռաբեկ դատանի նախագահի լիազորությունները, նահանդես է եկել այս մասին հայտարարությամբ։ ՍԴ դատավորներից ամենախնդրը հարույց Թեկնածուն Խունկարյանը հայտնել է նաև, որ դադարեցնում է անդամակցությունը դատավորների միությանը, միաժամանակ հրաժարվելով դատավորների միության նախագահի պաշտոնից։ Նա դադարեցնում է նաև պաշտոնավարումը որպես Հայաստանի Հանրապետության Արդարադատության Ակադեմիայի կառավարման խորհրդի նախագահ և կառավարման խորհրդի անդամ։ Հավատում են, որ դատական իշխանության բոլոր նվիրյալների դեմս դատավորների և դատական ծառայողների աշխատանքը նպաստելու է Հայաստանի Հանրապետությունում արդարադատության որակի բարձրացմանը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր դատավորի հանդեպ պատկառանքի արմատավորմանը, նշել են նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 քաղաքացիական պայմանագիր կուսակցության նիստից առաջ բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի վերջին Facebook-յան գրառման մասին հարցին արձանագրելով միայն կարճ զարմանք է հայտնել։ Ծառուկյանը գրել գիտի, 3 իշխող կուսակցության նիստից հետո Փաշինյանը հարցերին չի պատասխանել։ Ազգային ժողովի փոխոստնակ Ալեն Սիմոնյանն ասել է, վերջին 2 օրերին ընդդիմադիր ՊԿ-ի հետ լարված հարաբերությունների հարցը չի քննարկվել, քննարկվել է միայն COVID-19-ի պայմաններում տնտեսության վիճակը։ Սիմոնյանը ոչինչ չի նշել ամբուլում գրվող կադրային վերադասավորումների մասին, միայն հիշեցրել է, որ գործադիրի անդամների մասնակցությամբ կուսակցական նման նոր ֆորմատի հավաքները շարունակական բնույթ են կրելու։ Նիստի ավարտին վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը հերքել է լրատվամիջոցներում տարածվող այն տեղեկությունը, թե վարչապետի ծառայողական ինքնաթիռի նշագծման համար $250,000 է ծախսվել, բայց եւ չի մանրամասնել, թե ինչքան գումար է ծախսվել, քանի որ վարչապետին սպասարկող օթանավի ներկման գործընթացի մանրամասները հանդիսանում են պետական ծառայողական և առևտրային գաղտնիք համարվող տեղեկություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին հանձնարարել է երկարացնել Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի տնօրենի հետ աշխատանքային պայմանագիրը։ Այս մասին տեղեկացրել է Նիկոլ Փաշինյանը, հավելելով. «Չթաքցնեմ, տարակուսած եմ, որ այս պատմության ընթացքում որոշ բժիշկների կողմից թեկուզ ոչ ուղղակի սպառնալիք է հնչել հիվանդ երեխաներին թողնել առանց խնամքի. Եթե նրանք երեխաներին բուժում են այնպես, ինչպես խոսում են, մտածելու շատ լուրջ բան ունենք. Ամեն դեպքում նման կեցվածքը չի կարող անարձագանք չմնալ առնվազն ստուգելու համար տպավորությունների և իրականության հարաբերությունները», գրել է վարչապետը։ Հիշեցնենք, տնօրենի հետ աշխատանքային պայմանագիրը չերկարացնելու Արսեն Թորոսյանի որոշումից հետո կենտրոնի մի խումբ աշխատակիցներ հայտարարել են, որ աշխատանքից ազատման դիմումներ են գրել։ Թորոսյանը 3 լրագրողներին հայտնել է, ոչ մի հակասություն չի տեսնում իր և վարչապետի դիրքորոշումների մեջ։ Հայաստանի վարչապետի տիկին Աննա Հակոբյանը դադարեցնում է ժպիտների քաղաք բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի լիազորությունները, այս մասին հայտնել էր Facebook-յան էջում։ «Վստահ եմ, մեր երեխաները հուսալի և ապահով ձեռքերում են», գրել է նա, այլ մանրամասներ չհայտնելով։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավար Քլեր Մեյթրոին։ Պաշտպանության նախարարը նշել է, որ ադրբեջանական իշխանությունների Կարմիր խաչի Բաքվի գրասենյակի ներկայացուցիչների կողմից Գուրգեն Ալավերդյանին այցելության թույլտվության խոչընդոտումը միջազգայինորեն ամրագրված իրավունքների, մասնավորապես միջազգային մարդասիրական իրավունքի շրջանակներում Ադրբեջանի ստանձնած հանձնառությունների կոպտագույն խախտում է։ Իր հերթին Կարմիր խաչի Երևանյան գրասենյակի ղեկավարը հավաստիացրել է, որ իրենց պատվիրակությունը իրականացնում է բոլոր անհրաժեշտ քայլերը Գուրգեն Ալավերդյանի և ադրբեջանական կողմում գտնվող հայազգի անձանց կարգավիճակից բխող ընթացակարգերի ապահովման ուղղությամբ։ Ակնհայտ է, որ դիմակ չկրելու կամ դիմակը ոչ պատշաճ կրելու համար վարչական տուգանքն ու մարդու ազատությունից զրկելը ստանում են պաճիշ բնույթ։ Սա անընդունելի ու մարդու իրավունքների համակարգի տեսանկյունից վտանգավոր մոտեցում է։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, թվարկելով առկա խնդիրները ոստիկանների գործողություններում։ Միպես սակայն արձանագրում է, գրառումը չի առնչվում այն հարցին, թե դիմակն ինչ կանխարգելիչ նշանակություն ունի։ Այս գրառումը նպատակ ունի նաև գնահատելու դիմակ կրելու անհրաժեշտությունը, այդ թվում փակ կամ բաց տարածք ներում, գրել է Թաթոյանը։
Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին մեղադրանք է առաջադրվել լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու համար, հայտնում է քնչական կոմիտեն։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Վովա Գասպարյանն ըստ քնչական կոմիտեի Սևանի իր առանձնատան մոտակայքում նկարահանում իրականացնող Ազատություն ռադիոկայանի խմբին սպառնացել է հայհոյանքներն չեցրել։ Նշենք, որ լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտել է կամ նրան տեղեկություններ տարածելուն կամ տարածելուց հրաժարվելուն հակադրել է ժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 400-ապատիկի չափով։ Վաշինգտոնի Քարնեգի հիմնադրամը հրապարակել է վելուցաբան Փո Ստրոնսկու զեկույցը հետխորհրդային երկրների նկատմամբ Ռուսաստանի վարած քաղաքականության մասին, որտեղ անդրադարձ կա նաև Հայաստանի հետ հարաբերություններին, հայտնում է Ամերիկայի ձայնը։ Ռուսաստանի երկար տարիների դաշնակից Հայաստանն օրինակ այսօր որոշակի վերապահումներ ունի Մոսկվայի հուսալի դաշնակից լինելու հարցում, նշված է զեկույցում։ Այս միտում հատկապես ծրվեց Թավշյա հեղափոխությունից հետո։ Հեղափոխությունը այդպես էլ չկարգավորեց հայ-ռուսական հարաբերություններում արկախնդիրները ներառյալ էներգակիրների մատակարարման հարցը։ Ռուսաստանը շարունակում է ստիպել հայկական կողմին վճարել գազի դիմաց նախահամավարակային գներով, որոնք ավելի թանկ են, քան այսօր շուկայի մարկակինը։ Դա ստիպում է Երևանին փորձել դիվերսիֆիկացնել իր էներգակիրների ներկրումը, երկխոսություն ծավալելով չինական ընկերությունների Իրանի ու Վրաստանի հետ։ Զեկույցում մատնանշված հայ-ռուսական այլ խնդիրների շարքում են ռուսական զենքի վաճառք Ադրբեջանին, Ռուսաստանի նկատմամբ պատճող անվստահությունը Հայաստանի բնակչության շրջանում կապված ապրիլյան պատերազմի Գյումրիում տեղի ունեցած ողբերգության և ռուսական տնտեսական քաղաքականության հետ։ Դրա հետ մեկտեղ զեկույցն ընդգծում է Ադրբեջանի հետ Ղարաբաղյան հակամարտության արկայությունն ու Հայաստանի հակառակորդ Թուրքիայի դիրքորոշումը սահմանափակում են Երևանի ընտրությունն անվտանգության հարցում, ստիպելով ամուր հարաբերություններ պահպանել իրավանդական, բայց ոչ միշտ հուսալի դաշնակցի ու պաշտպանի հետ, նշված է զեկույցում։ Բելարուսին անցկացրած ընտրությունների միջազգային ճանաչման կարիքը չունի, այդ ընտրությունները կայացել են, եղել են օրինական և առանց խախտումների, այս մասին հայտարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, ում վերընտրման դեմ արդեն տևական ժամանակ է Բելարուսում ցույցերը չեն դադարում։ Ավելի վաղ Եվրոխորհրդարանի պատգամավորները հրաժարվել են ճանաչել Բելարուսում կայացած նախագահական ընտրությունների արդյունքները, Եվրամիությանը կոչ անելով պատժամիջոցներ սահմանել Լուկաշենկոյի դեմ և կողմ են հանդես եկել երկրում նոր նախագահական ընտրությունների անցկացմանը միջազգային դիտորդական առաքելությունների և խմբերի մասնակցությամբ։